Գյուրջան Կասկադ, 60 ամիս փուլային վճարում, բազմաթիվ առավելություններ։ Ստեղ ես ներողություն եմ խնդրում, չեմ ուզում, որ էլի եմ ասում, տենց նեգատիվի բան, տպավորություն թողնի, բայց ես պետք է հրապարակային ասեմ, որ որովհետև որ չասեմ, ես չեմ պատկերացնում, ես չեմ կարա անընդհատ այս նույն թեմաների մասին խոսալ։ Ես գիտեմ, որ մենք դպրոցներին տալիս ենք, նորակառույց դպրոցներում մասնավորապես էլեկտրոնային դաշնամուր, որը գիտեք, որ բաներ կան, դահլիճներ կան, բեմ կա եւ այլն եւ այլն։ Ես վերջերս մտել եմ մի դպրոց, նայում եմ դաշնամուր չկա։ Ասում եմ դաշնամուր չեք ստացել, ասում է ստացել ենք, ասում եմ բա ուրա։ Ասում է բանալին բերեք, այդ բանի դահլիճին կից կա պահեստ։ Այդ պահեստում դրած է։ Հարգելիներս, դա երեխեքի համար ա, երեխեքի։ Դա այն մեր տան սպասքի պես մի տարեք դրեք պահարանը ու դուռը փակեք, որ թեկուզ 50 տարի հետո էլ վարչապետ գա տեղ ասեն դաշնամուրն ուր, ասեք հեսա ձեր տված չի։ Այդ դաշնամուրը դրած է, որ երեխեքը նվագեն։ Թող երեխեքը նվագեն, փչացնեն, թող տան ջարդեն, մի պահեք պահեստում։ Դրեք բեմերի վրա, բոլոր տեղերը, մարզպետներին եմ ասում, նախարարությանը, բոլոր տեղերը դաշնամուրները ստացված են, դաշնամուրները պետք է լինեն բեմի վրա կամ հասանելի տեղ, դահլիճում պետք է լինեն, որ երեխեքը նվագեն այդ դաշնամուրի, երեխեք իհարկե ասի ջարդեք, բայց չջարդեք, այդ տենց բան էր, տենց պատկերավոր նկարագրություն էր, որովհետև դա արվում է, որպես երեխեք ստեղծագործելու հնարավորություն ունենան, դպրոցում երկար մնալու մոտիվացիա ունենան եւ այլն եւ այդպես շարունակ։ Էլի ասում եմ, ցնցուղները դպրոցի թող օգտագործեն։ Ես էլի տնօրենի հետ իմ խոսակցությունն եմ հիշում։ Մտնում եմ բանը, ցնցուղ, նայում եմ օգտագործած չի, ասում եմ չեք օգտագործել ոչ մի անգամ, ասում է հա չենք օգտագործել։ Ասում եմ քանի երեխա կլինի դպրոցում, ասենք հիմա բան չի, էդ էլ քանի երեխա կլինի դպրոցում, կլինի 5 երեխա, 10 երեխա, ում տանը ցնցուղ չկա, կլինի ձեր դպրոցում, հնարավոր է տենց բան, ասում են հա, ասում են թող տուն գնալուց առաջ գան ցնցուղ ընդունեն, նոր գնան, ինչ կլինի, վատ կլինի, խնդիր կլինի, ինչի համար ենք ամեն ինչը տենց պահում, փակում եւ այլն եւ այլն, այսինքն առնվազն կառավարությունը փող է ծախսել դրա համար, որ այդ երեխեքը օգտվեն, նրա համար չի, որ գանք նկարվենք, PR անենք, ասենք, տեսեք, ցնցուղ ենք բան արել։ Չնայած PR-ն էլ իր տեղն ունի, հարցը դա չի, բայց օքեյ, PR-ը կարա լինի մի անգամ, երկու անգամ, երեք անգամ, բայց մնացած տարվա, մնացած 363 կամ 2 օրը այդ դպրոցը պետք է աշխատի, եւ սա խնդիր է, որը մենք պետք է լուրջ ուշադրություն դարձնենք։ Էլի սկսել ենք դպրոցի պատերի վրա, ինչ ասես, կպցնել։ Այդ խնդիրն էլ լուծված չի։ Էլի կամաց-կամաց տենում ենք, որ այսինքն սա հարց է, այս հարցերը պետք է լուծվեն եւ խնդրում եմ լուրջ վերաբերվեք սրան։ Պետք է նախարարությունն է, տեսչական մարմինն էլ, մարզպետարաններն էլ լուրջ վերաբերվեն սրան, որովհետեւ այնտեղ ձևակերպվում է մեր երկրի ընդհանրապես ամբողջ բովանդակությունը եւ մենք պետք է ուշադիր լինենք այդ հարցերի նկատմամբ։ Համեցեք։ Շնորհակալություն, պարոն վարչապետ։ Միանշանակ հանձնարարականները թե կապված դասալսումների եւ առհասարակ մշտադիտարկման գործառույթի ուժեղացման հետ կապված անպայման կապահովենք, նաև այդ դպրոցների պատերի բովանդակության մասով։ Ես ուղղակի կուզեի նշել, որ մենք նաև փորձում ենք մակրո դիտարկման միջոցով նայել դպրոցների ակտիվությունը տարբեր հանրապետական նշանակության միջոցառումներ եւ դրանով եւս չափել ինչքանով է տրամադրված գույքը օգտագործվում։ Ասենք մասնավորապես, եթե մի դպրոցի, որտեղ մարզադահլիճը վերանորոգվել է և գույքով ամբողջովին նոր համալրվել, և այնտեղից դիցուք վարչապետի գավաթի, ասենք բասկետբոլի գավաթին չեն մասնակցում, անգամ համայնքային փուլին, դա ինքնին ցուցիչ է, որ մի բան այն չի, և մենք դա հաշվի ենք առնում նաև տնօրենների ատեստավորման ժամանակ, կամ եթե լաբորատոր սարքավորումներ ունեն, բայց գիտության փառատոնին կամ որևէ այլ, ասենք 9-րդ դասանի ավարտական քննությունների ժամանակ դիցուք նախագծային աշխատանք չեն ներկայացնում այդ դպրոցից կամ քիչ երեխեք կամ ոչ մեկ, դա արդեն ցուցիչ է, որ այդ լաբորատոր բաները չեն օգտագործվում ըստ պատշաճի, և նաև դա մենք հաշվի ենք առնում դպրոցներին մեր գնահատականի, այդ թվում տնօրենների ատեստավորման ժամանակ։ Կուզեի սա ընդգծել։ Շատ լավ։ Ես ուզում եմ, մեր մոտիվացիան այն չի, որ մենք դիտողություն անենք, նկատողություն անենք, պրետենզիա ներկայացնենք, մենք ասում ենք, եկեք այդ նույն վարչապետի գավաթի մասին խոսեցիք, հիմա մենք գնում ենք այնտեղ և ֆիզկուլտուրայի ուսուցիչներ կան, որ անդադ այնտեղ են, անդադ պատվանդանն են, ինչը շատ լավ, ես շատ ուրախ եմ, որ կան նաև նման, բայց մյուս կողմից էլ ասում ես՝ մի րոպե, բայց էս մի կողմից լավ, այդ նշանակում է այդ ուսուցիչները շատ լավ, ջանասեր, կենտրոնացած, նվիրված աշխատում են, բայց մյուս կողմից, երբ որ տեսնում ես հանրապետությունում 10 ֆիզկուլտուրայի ուսուցիչ կա, որ բոլոր վարչապետի գավաթները կիսում են իրար հետ, ինչը շատ լավ է, այդ նախ իմ գնահատանքը և խոնարհումը այդ մարդկանց, որ իրանց աշխատանքի վրա այդքան կենտրոնացած են, բայց հարց է ծագում, բայց մի րոպե, էս ինչ որ պրոբլեմի մասին է խոսում, և այստեղ էլ մենք խնդիր ունենք և այս խնդրի վրա պետք է ուշադրություն հրավիրենք։ Համեցեք, պարոն Սինանյան, ինչ եք ասում։ Շնորհակալություն, մեծարգո վարչապետ։ Այս նույն տրամաբանության մեջ գույքի մասին ենք խոսում, բայց նաև պետությունը այսքան գումարներ է ծախսում, վերանորոգում է սպորտային սրահները և որոշ դպրոցներ դաշտեր ունեն։ Նաև դպրոցից հետո մեր երեխաները և ոչ միայն, իրենց ծնողներն էլ, հաշվի առնելով մանավանդ օրինակ քաղաքի տարածքի սակավությունը, այդ դպրոցի դաշտերը և սրահները հանրության համար, իհարկե ոչ լրիվ կարգավորված ընթացակարգերով, բայց բաց պահել, որպեսզի մարդիկ կարողանան դասերից հետո ակտիվ սպորտով զբաղվել, թե չէ մասսայական սպորտի զարգացման և առողջ ապրելակերպի, կենսակերպի մասին դժվար է խոսել, երբ որ մարդիկ պարզապես դրա ֆիզիկական լոգիստիկ հնարավորությունը չունեն։ Այդ խնդիրն էլ է դրված մեր դպրոցները առաջ, և ընդ որում ես ուզում եմ էդ էլ ասեմ, որ որոշ տնօրենների օբյեկտիվ մտահոգությունը մասնավորապես ձեր ասածի վերաբերյալ, ձեր ասածի մասով, որ գույք արագ կմաշվի, էդ էլ եմ ես հասկանում, բայց մենք հիմա ունենք պայմանավորվածություն, որ սա մեկանգամյա գործողություն չի։ Մենք հիմա պետք է ստանդարտ ենք սահմանում, թե դպրոցը այս լաբորատորիան ինչքան ժամանակ պետք է օգտագործի, դաշտը ինչքան ժամանակ պետք է մնա առանց նորոգման։ Այսինքն սա նենք չի, ես հասկանում եմ, որ նախկինում ավանդույթն եղել է այն, որ ֆուտբոլի դաշտը եղավ, վերջ գնաց, դա առաջիկա հարյուրամյակների համար է։ Մենք տենց չենք վերաբերվում, մենք մեր բյուջետային և կառավարման պրոցեսները պիտի կազմակերպենք այնպես, որ ստանդարտ ունենանք, որ ինչ որ ժամանակ, ես չգիտեմ, այդ մասնագիտական վերլուծությունն է, որը հիմա արվում է, ինչ որ մի ժամանակ հետո դաշտը պետք է նորոգվի, ինչ որ մի ժամանակ հետո լաբորատոր գույքը պետք է թարմացվի, չգիտեմ, նստարանը, գնդակը, թենիսի սեղանը և այլն, և այդպես շարունակ, և այո, ուրիշ խնդիր կա, կան, մենք հիմա բողոքներ ենք ստանում, որ դպրոցները ուրիշներին վարձակալության չեն տալիս տարածքները տարբեր նպատակներով։ Դա էլ է խնդիր, որ մենք անպայման, որին մենք անպայման պետք է անդրադառնանք, բայց դա հարց է, որին մենք ընթացս իհարկե կանդրադառնանք։